Համբարձումյանին մեղադրանքի առաջադրվել ավելի քան 350 միլիոն արժողությամբ գույքը չհայտարարագրելու համար։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական գործով ձեռքբերված բավարար ապացույցներով հիմնավորվել է, որ ՀՀ ազգային ժողովի նախկին պատգամավոր գործարար Արկադի Համբարձումյանն առանձնապես խոշոր չափերով հարկը եւ տուրքը չվճարելու նպատակով հայտարարագրերում եւ հարկման հիմք հանդիսացող այլ փաստաթղթերում մտցրել է իրականությանը չհամապատասխանող տեղեկություններ, օգտագործել ակնհայտ կեղծ փաստաթղթեր, ինչպես նաեւ հանդիսանալով հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող անձ թաքցրել է հայտարարագրման ենթակա առանձնապես խոշոր չափերով ավելի քան 350 միլիոն ՀՀ դրամի գույքը, մասնավորապես Համբարձումյանը Իտալիայի Հանրապետության և Իսպանիայի Թագավորության կահույքի արտադրությամբ զբաղվող առաջատար մի շարք ընկերություններից գնել և 2017-18 թվականներին Հայաստանի Հանրապետությունը ներմուծել ավելի քան 800 000 եվրո արժողությամբ թանկարժեք կահույքի տարբեր խմբականակներ, սակայն առանձնապես խոշոր չափերով հարկը և տուրքը չվճարելու նպատակով օգտագործել է կեղծ հաշիվ ապրանքագրեր, որոնցում կահույքի վերա նշված իրական արժեքից նշվել է ընդամենը շուրջ 105 միլիոն եվրոն։ Դրանից հետո գործարարը վերոհիշյալ ապրանքների ձեռքբերման իրական արժեքների վերաբերյալ ակնհայտ կեղծ տեղեկությունները մտցրել նաև հայտարարագրերում և հարկման հիմք հանդիսացող այլ փաստաթղթերում։ Արդյունքում պակաս է հաշվարկվել և Համբարձումյանի կողմից չի վճարվել առանձնապես խոշոր չափերով ընդհանուր շուրջ 211 միլիոն ՀՀ դրամի մաքսատուրք և ԱԱՀ, ինչպես նաև դրանցից գոյացած տույժեր և տուգանքներ։ Բացի այդ, 2003 թվականից մինչև 2019 թվականի հունվարի 14-ը, զբաղեցնելով ՀՀ ազգային ժողովի պատգամավորի պաշտոնը և լինելով հայտարարատու պաշտոնատար անձ, Արկադի Համբարձումյանը 2019 թվականի փետրվարի 9-ին ՀՀ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել պաշտոնական պարտականությունները դադարեցնելու օրվադրությամբ արկա գույքի եկամուտների և փոխկապակցված անձանց հայտարարագիր, սակայն դրանցում թաքցրել է իրեն պատկանող 8 միլիոն ՀՀ դրամից ավելի արժեք ունեցող 2017 և 2018 թվականներին գնված թանկարժեք իր հանդիսացող վերոհիշյալ կահույքի խմբականակները, ինչը հանգեցրել է առանձնապես խոշոր չափերով ընդհանուր ավելի քան 350 միլիոն ՀՀ դրամ արժողությամբ գույքի չհայտարարագրմանը։ Վերանշված հանցավոր արարքների կատարման համար 07/03/2022 թվականին Արկադի Համբարձումյանին մեղադրանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 205-րդ հոդվածի 2-րդ մասով, ՀՀ քրեական օրենսգրքի 325-րդ հոդվածի 1-ին մասով և ՀՀ քրեական օրենսգրքի 314-րդ հոդվածի 2-րդ մասով, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Համբարձումյանի կողմից պետությանը պատճառված վնասից 200 միլիոն ՀՀ դրամը նույն օրը վերականգնվել է, նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ձեզ հայերը իրավունք ունեն վռնդելու և նույնիսկ ծեծելու, բայց այնինչ արեցին հայ զինվորները, ինձ ապշեցրեց, Ուսպենսկայան դիմել է Ալիևին, սա պարզապես լսել է պետք։ Սիրելի հայրենակիցներ, Լյուբով Ուսպենսկայան սկանդալային նոր գրառում է կատարել և դիմել Ալիևին, կապված նաև վերջին շրջանում Ադրբեջանի սադրանքների դեմ ուղղված ՀՀ-ին։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում նրա գրառումը հայերեն թարգմանությամբ։ Ես այլևս չեմ կարող լռել, արդեն հերիք և բոլ եղավ, ուզում եմ շատ հատուկ կոչով դիմել Ադրբեջանի նախագահին և նախապես խնդրում, որ բոլոր այն մարդիկ ու ականջները փխրուն են, թող չլսեն իմ խոսքերը, քանի որ արտահայտվելու եմ շատ կոպիտ, սակայն տեղին ոչ մեկի համար էլ գաղտնիք չէ, որ ես հարգում եմ թե ադրբեջանցիներին և թե հայերին, ես առհասարակ սիրում եմ աշխարհի բոլոր ժողովուրդներին, որպես ազգ, որպես հասարակություն, բայց հարգել կամ սիրել մեկին, ով բացահայտ թշնամանք է տարածում, պարզապես անկարելի է, թող ինձ ներեն ադրբեջանցի իմ երկրպագուները և ընկերները, սակայն ես պիտի ասեմ, տոլեսիր այն առակ, դու չես զզվում ինքդ քեզնից, քո պատճառով զոհվեցին հազարավոր պատանի տղեր և երեխաներ, ովքեր դեռ չեն հասցրել ապրել, քո պատճառով քանդվեցին շենքեր, հիվանդանոցներ, տասնյակ հազարավոր մարդիկ մնացին անօթևան, և խոսքն այստեղ միայն հայերի մասին չէ, Քավլիցի ես հայերի պաշտպանը չեմ, և ոչ էլ հայերի շահերից ելնելով եմ խոսում, դու խորտակեցիր թե հայերի և թե ադրբեջանցիների հազարավոր ճակատագրեր, դու վնասեցիր նաև քո սեփական ժողովրդին, դու ներկայանում ես իբրև հերոս, հայրենիք ազատագրող, սակայն դու իրականում կեղծարար տականք ես, քո միակ նպատակը իշխանությունը պահել
ամենը եւ դու իրականում թքած ունես բոլոր այն մարդկանց վրա, ում կյանքի գնով կհասնես դրան, ալի եւ դու չսահմանափակվեցիր միայն Ղարաբաղով։ Ես հիմա չեմ ուզում խոսել այն մասին, թե ումն է Ղարաբաղն ու ովքեր են նրա իրական տերերը, բավական է միայն այցելել այնտեղի եկեղեցիները, դա դիվանքից մինչև Գանձասար, եւ անգամ տգետին պարզ կլինի, թե ում շնորհքն է այդ հրաշագեղ կոթողները, բայց եթե մի պահ անգամ ընդունենք, որ Ղարաբաղը պատմականորեն Ադրբեջանինն է, դու զոհեցիր քո հազարավոր երեխաների, որ տիրանաս այդ հողերին, լավ իմանալով, որ դա ժամանակավոր բնույթ է կրելու։ Արցախի հարցը իբր թե փակեցիր եւ հիմա էլ անցել ես Հայաստանի վրա, սադրանքներ հյուսելով։ Լավ, երբ ես դու հասկանալու, որ քո ռազմատենչ քաղաքականությունը բերելու է քո ինքնասպանությանը։ Գերմանացի մի ղեկավար կար, ով նույնպես շատ էր սիրում ռազմատենչ, հայտարարություններ հնչեցնել, տեսանք թե ինչ եղավ նրա հետ վերջում։ Իսկ դու քո կեղծ եւ կրակհալով հաստատ այդ գերմանացուց ուժեղ չես, եւ ես արդեն պատկերացնում եմ, թե ինչ է սպասվում քեզ ապագայում։ Այսօր աչքովս ընկավ մի տեսանյութ, թե ինչպես այն մի խումբ հայտղաներ լարում ադրբեջանցիներին։ Եթե քեզ թվում է, որ ես բավականություն ստացա այդ կադրերը տեսնելուց, չարաչար սխալվում ես, հավատա, որ այդ պահին խղճիս վրա ազդեցին այդ ադրբեջանցի տղաները, ովքեր հրաման կատարելով ստիպված եկել եւ տեղակայվել էին հայկական տարածքներում, սակայն այդ նույն կադրերը տեսնելուց հետո իմ մեջ հույս արթնացավ մարդկության հանդեպ։ Հայերի շնորհիվ ես նորից սկսեցի հավատալ Աստծուն։ Ես պարզապես ապշած էի մնացել, որ հայ զինվորները քանակապես մի քանի անգամ գերազանցելով ադրբեջանցիներին եւ այն էլ հայկական հողի վրա, միայն վտարեցին նրանց այդ տեղից եւ ոչ մի կրակոց անգամ ծեծ չեղավ որևէ ադրբեջանցու նկատմամբ։ Ու ես մի պահ պատկերացրեցի, թե ինչ կլիներ այն զինվորների հետ, ովքեր որ գային եւ տեղակայվեն ադրբեջանի տարածքներում։ Դուք առնվազն կգերեվարեիք նրանց, լսիր ինձ, Ալիև, բավական է քեզ ֆիլմի հերոսի տեղը դնես, դու այս ֆիլմում ընդամենը դեկորացիա ես, ու վաղ թե ուշ քեզ դեն են նետելու աղբար կղ, դադարիր քոննենք գործողությունները, քանի դեռ ունես դրա ժամանակը, այլապես շատ ուշ է լինելու։ Կրակոցներ Երևանում 4 սպանվածներից մեկը քանաքերցի տույնն է, կասկածյալը նախկին պատգամավորի որդին է։ Նոյեմբերի 11-ին կրակոցներ եւ սպանություններ են տեղի ունեցել Երևանում։ Ժամը 02:50-ի սահմանում ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն ահազանգ է ստացվել, որ քանաքերի սեփական տներից մեկում կրակոցներ են հնչել, կանտուժածներ գրում է Շամշյան.com-ը։ Ըստ աղբյուրի, ոստիկաններն ու քննիչները քանաքերի 16 փողոցի սեփական տներից մեկի բակում հայտնաբերել են տղամարդու 2D։ Պարզվել է, որ նշված վայրից ևս 2 քաղաքացի տեղափոխվել է հիվանդանոց, որոնք ճանապարհին մահացել են։ Դեպքի վայրում հայտնաբերվել են մի քանի տեսակի զենքեր, կրակված պարկուճներ, գնդակներ, դանակ, առնանման հետքեր։ Աղբյուրը նաև հայտնում է, որ տամբակում հայտնաբերված սպանվածներից մեկը քրեական աշխարհում հայտնի մեծ հեղինակություն ունեցող քանաքերցի տույնն էր, իսկ տունը, որտեղ տեղի էր ունեցել դեպքը, ըստ դեպքի վայրում հավաքված քաղաքացիների, որոնք հրաժարվել են տեսախցիկի առաջ խոսել, ասում էին, որ պատկանում է նախկին պատգամավոր Արտուշին։ Դեպքի փաստով Երևանի քնչական վարչությունում ՀՀ քրեական օրենսգրքի մի քանի հոդվածներով հարուցվել է քրեական գործ, քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քարամյանի որոշմամբ ստեղծվել է քնչական խումբ Երևան քաղաքի քնչական վարչության ծանր հանցագործությունների քննության վարչությունում։ Ոստիկանությունն ու քնչական վարչությունը ձեռնարկում են անհրաժեշտ օպերատիվ հետախուզական եւ քնչական համատեղ գործողություններ դեպքի հանգամանքները մահացածների ինքնությունը պարզելու ուղղությամբ։ Ըստ Արմլուր կետայմի սպանության կասկածյալը, ազգային ժողովի նախկին պատգամավոր Արտյուշ Սիմոնյանի որդին է, որը բոլորին հայտնի է Տյուշ անունով։ Իդեպ կրակոցները հնչել են հենց նախկին պատգամավորի տանը, նշենք, որ Արտյուշ Սիմոնյանը 2003 թվականին մեծամասնականով քանաքեր զեյթուն վարչական շրջանից ընտրվել էր ԱԺ պատգամավոր։ Անկուսակցական է 1998-ից 2001 թվականներին հայկական ավիաուղիների կոմերցիոն գծով տնօրենն է եղել։